Բարև ցզ ընկերներ, ուրախ եմ ողջունել ձեզ Sky Zen TV-ի եթերում։ Ես Live Coach Արևիկ Խարապետյանն եմ եւ իմ առաքելությունն է օգնել ձեզ ամենօրյա ափոքրիկ քայլերով իրագործել ձեր մեծ երազանքները։ Ընկերներ, այսօր, ինչպես եւ խոստացել եի, ցանկանում եմ 안դրադառնալ ինտրովերտների։ Ինտրովերտները այն մարդիկ են, ովքեր նախընտրում են կենտրոնանալ սեփական ներաշխարհի, սեփական մտքերի, հույզերի, ապրումների վրա։ Նրանք այն մարդիկ են, ովքեր սպառվում են սոցիալական շփումներից։ Փաստացի նրանք կորցնում են իրենց էներգիան այդ շփումներից, ահա թե ինչու։ Ինտրովերտները խուսափում են մարդա շատ վայրեր գնալուց կամ մարդա շատ հավաքույթների մասնակցելուց, քանզի նրանք շատ լավ հասկանում են, որ այդ շփումներից հետո իրենք լինելու են շատ սպառված և կարիք են ունենալու վերականգնվել, վերալիցքավորվել, մենակ մնալու միջոցով։ Օրինակ, ինտրովերտը շատ լավ իրեն կարող է զգալ միայնակ տանը մնալով, կամ գիրք կարդալով, կամ բնության գրկում միայնակ զբոսնելով, քան թե օրինակ ինչ-որ մեծ հավաքույթի մասնակցելով։ Ինտրովերտները ի տարբերություն էկստրավերտների շատ ավելի զգայուն են եւ դա պայմանավորված է նրանով որ ինտրովերտները զգում են որ իրենց ներաշխարքում տեղի են ունենում շատ տարբեր process-ներ, այսինքն իրենց ներաշխարը հարուստ է իրենց մտքերով, իրենց հույզերով, իրենց ապրումներով եւ բնական է այդ ամենը նրան կարիք ունեն մարսել, այդ ամենը նրան կարիք ունեն տարակների մեջ դասավորել այսպես ասած, եւ դա նրանց հիմնական ցանկությունն է եւ դա նրանց հիմնական թիրախն է, այսինքն այն, թե ինչ նրանք ցանկանում են անել։ Եվ հաշվի առնելով, որ նրանք ունեն այդքան հարուստ եւ բազում պրոցեսորով լիներ աշխարհ, բնական է, երբ դրան գումարած նրանք արտակին աշխարհից ստանում են ամենատարբեր տիտի ինֆորմացիա եւ ազդակներ, ստիմուլներ արտակին աշխարից, բնական է դա նրանց ելավելի այսպես ասած բալանսից դուրս է հանում, քան որ նրանք կայ, այլի ասել խեղտվում են այդ ինֆորմացիայի հորձանուտում եւ նրանք որի կունեն այդ ամենը մարսել։ Երբեմն դա չափից շատ է լինում նրանց համար, նենք չեն կանգնում դա մարսել, ահա թե ինչու նրանք կարող են միանգամայն իրենց բալանսից ընկնել, օրինակ, երբ որ երկար ժամանակ շատ բարձր երաշտություն է միացված կամ օրինակ նրանք չեն սիրում աղմկոտ աշխատանքային միջավայր եւ չեն սիրում շատ մարդկանց հետ միաժամանակ ցանոթանալ այդ ամենը նրանց այդ լծված ներաշխարի վրա ավելանալով, կայլի ասել ստեղծում է մի հորձանուտ, որում նրանք կարող են խեղտվել, եթե այդ բալանսը չպահեն։ Կարող է տպավորություն ստեղծվել, թե իբր ինտրովերտները չեն սիրում մարդկանց հետ շփվել, թե նրանք փախչում են մարդկանցից, բայց իրականում դա, դա ճիշտ չէ։ Ինտրովերտները սիրում են մարդկային շփումներ, բայց այդ շփումները պետք է լինեն շատ նպատակային եւ ընդամենը մի քանի հոգու հետ։ Այսինքն ինտրովերտները առհասարակ ունեն մի քանի ընկերներ իրենց կյանքում, որոնց հետ նրանք շատ խորը հարաբերություններ ունեն։ Ի տարբերություն էքստրավերտների, ովքեր կարող են ունենալ ծասնյակ նույնիսկ հարյուրավոր ընկերներ, որոնց հետ ունեն շատ ավելի մակերեսային շփումներ եւ մակերեսային հարաբերություններ։ Ա, այսպիսով նրանք ց, չեն սիրում այդ մակերեսային շփումները այն պատճառով, քանի որ նրանք չեն սիրում վատնել սեփական էներգիան իրենց կարծիքով աննպատակ եւ անիմաստ խոսակցությունների եւ գործողությունների վրա։ Ամ կարող է տպավորություն ստեղծել թեփը նրանք ինտրովերտները ոմաճկոտ են, զուտ այն պատճառով, որ նրանք զուսպ են, զուտ այն պատճառով, որ նրանք քչա խոսեն։ Բայց դա իրականում միշտ չի, որ համապատասխանում է ճշմարտությանը։ Այո, կարող են լինել ինտրովերտներ, ովքեր ոմաճկոտ են կամ այդքան էլ ինքնավստահ չեն կյանքի տվյալ փունում, բայց տաճի նշանակում որ բոլոր ինտրովերտներն են ամաչկոտ կան իրականում շատ ինտրովերտներ ովքեր միանգամայն ինքնավստահ մարդիկ են եւ շատ մեծ հաջողությունների հասած մարդիկ են այսպեսով այդ հավասարի նշանը ինտրովերտ հավասարի ամաչկոտ միանգամայն ակալի ասել անտեղի է մեկ այլ կարևոր բան ինտրովերտների մասին նրանք ինտրովերտները ունեն ինքնագիտակցության շատ բարձր մակարդակ։ Նրանք սիրում են վերլուծել իրենց, նրանք սիրում են վերլուծել իրենց ապրումները, իրենց հույզերը, իրենց մտքերը։ Եվ դա շատ դեպքերում օգնում է նրանց, որ չշփվելով շատ մեծ թվում արդ կանց այդ ու ամենայնիվ նրանք կարողանան շատ լավ ըմբռնում ունենալ մարդկային ворակների մասին։ Շատ լավ հասկանան մարդկans եւ նրանց ворակները։ Ի տարբերություն էկստրավերտների, ինտրովերտները չեն սիրում միանգամից ինչ-որ բան անել առանց մտածելու կամ առանց հասկանալու կամ իրենց մտքում պատկերացնելու, թե ինչպես տվյալ բանը պետք է արվի։ Այսինքն, նրանք սիրում են վստահ լինել, որ նրանք տվյալ բանը ճիշտ են անելու, նոր միայն հանցնեն горцоղության եւ անեն տվյալ քայլը։ Ինտրովերտների համար շատ ավելի #հեշտ են տրոնանալը, շատ ավելի #մենակ մնալ, ինչպես ասցին ենք սիրում են մենակ մնալ։ Ահա թե ինչու ինտրովերտները շատ ավելի հակված են կտալա կորցվել ու վարպետանալ այն ու մստան գիտանում են։ Այսինքն աշխարում կան շատ հայտնի երաժիշտներ, նկարիչներ, նույնիսկ բիզնես գործիչներ, ովքեր կարողացել են հասնել այդ մեծ հաջողություններին իրենց գործունեության մեջ, այս նրաշնորհի, որ նրանք սիրել են եւ սիրում են մենակ մնալ, սիրում են ընթերցել, անկողնալ ժամերով իրենց հետաքրքրող թեմաների վերաբերյալ որ ուսումնասիրություններ ունել անել, եւ կատարելագործվել այդ ինտրովերտները իրենց մասնագիտական ընտրության հարցում պետք է հասկանան, որ նրանք կարող են մաքսիմալ հաջողել այնպիսի ոլորտներում, որտեղ նրանք ունեն մաքսիմալ հնարավոր անկախություն իրենց գործունեությունը ծավալելու եւ ոչ այդքան շատ շփումներ ալմարտ կանց։ հել. Օיնակ եթե պատկերացրեք ինտրովերտ աշխատի, օինակ հյուրանոցի ընթուր ընթնարանում, որպես վաճառքի մասնակից, որը ամཐա ենթադրում է, է մարդկանցի շփում, կարծում եմ parzə որ ինտրովերտը նոման աշխատանք անելով իսկապես կքանվեն եւ իրենց լծված չեն զգա այդ աշխատանքը անելով ինչպես նախորդ թողարկման ասացի կամ ուցե չեմ ասել, բայց մտածում եյուր կալ է, է դրա մասին խոսել։ Ինտրովերտները մարտկության, հա, բնակցության մասով շատ ավելի փոքր տոկոս են գάσում, քան էկստրովերտները։ Նույնիսկ մեկ անգամ միուսումնասյություն կարդացի, որի համանցային աշխարի բնակցության մասշտաբով ամեն երեք էկստրովերտին բաժին է ընկնում մեկ ինտրովերտ։ Ահա թե ինչու ըմ Ինտրովերները երբեմն կարող են իրենց չհասկացված գալ, նրանք կարող են մտածել, որ եւի ինչ-որ մի բան իրենց հետ այն չէ, քանի որ տեսնում են, որ իրեն շրջապատի էկստրովերտները անընդհատ շփվում են, ասում, խոսում են, <li>կերներ են, են ձերք բերում ու նման այլ բաներ, իսկ իրենք ուղակի կարող են տանը մնալ, իրենց գիրք կարդալ ու դրանով վայելել իրենց կյանքը։ Եվ նույնիսկ կգտնում, ինչպես ասեցին ախորթ թողարկման է็กստրո է็กստրավերտ եւ ինտրովերտ լինելը ոչ մի կեր կապ չունի մարդու լավ կամ վատ լինելու հետ, նրա ինչ որ հաջողակ կամ ոչ հաջողակ լինելու հետ, այլ սա սուղակի մարդկային անհատականության վորակներ են, տարբեր չափերով յուրաքանչյուրը ունեն այդ վորակներից։ Ինտրովերտները կանքում հաջողելու եւ երջանիկ լինելու համար պետք է հնարավորինս, եւ ես ասեմ լարժե կորեն, ընդունեն իրենց անհատականության յուրահատկությունները։ Ես նույնիսկ ասեի այդ անհատականության գեղեցկությունը, որով հետո նրանք կարողանում են գնահատել այն հարուստ ներաշխարը, որ նրանք ունեն, եւ դա իսկապես ամ, շատ կարեւոր է յուրաքանչյուրիս համար բացահայտել այն հսկայական ներաշխարը, որ կամերներսում եւ շատ այլ դրական որակներ ունեն, որոնք իսկապես շատ կարող են նրանց մարդկային կյանքում օգտակար լինել։ Ինտրովերտները, ինչպես եւ էկստրովերտները ունեն զարգացման հնարավորություններ։ Եվ այդ զարգացման հնարավորությունը այն է, որ ինտրովերտները ինդրո, ցայլեր անեն իրենց սոցիալական շփումները ընդլայնելու օգտյամ։ Այսինքն շատ դեպքերում, եթե նրանք, եթե նրանք ցանկանում են օրինակ ինչ-որ մի հավաքույթի գնալ կամ ինչ-որ մարդկանց հետ շփվել, եւ դա իրենց ինտրովերսիայի պատճառով, այսպես ասած, նրանք իրենց ցույլ են տալիս դա անել կամ մտածում են, որ չէ, ես ինտրովերտ եմ, ես չեմ գնա այդ մեծ հավաքույթին, որտեղ մարդկանց հետ պետք է զաունթանամ։ Ինտրովերտը գիտակից ինտրովերտը միանշանակ կանի այն քայլը, որը կոգնին նրան զարգանալ, աճել որպես անհատ եւ որպես մասնակից եւ նա անպայման կնտնլայնի իր հարմարավեց ըն գոտին եւ կանի այդ քայլը, եթե նա իսկապես ցանկություն ունի, օրինակ, շփվելու կամ ճանաչելու շատ այլ մարդկանց։ Եթե դուք ինտրովերտ եք ու դուք ոչ մեկին ամ ոչ մեկի չեք ուզում շփվել, դա ձեր իրավունքն է, բայց ես նկատել եմ, կան շատ ինտրովերտներ, ովքեր ունեն ցանկություն, օրինակ, իրենց անձնական կյանքի հետ կապված կամ մասնագիտական, բիզնեսի հետկաված, հետ կապված ցանկությունն են ինչ-որ մարդկանց հետ շփվելու, իրենց ընտանուր միջավայրը եւ շրջապատը ընդլայնելու, բայց դա չեն անում, քանի որ որոշակի կաշկանդվածություն ունեն եւ ես բոլոր ինտրովերտներին միանշանակ ոճ եմ անում online-ը իրենց հարմարավետ ցանգոտին եւ անպայման այո, ꈨ այլի ասել դուրս գալ հարմարավետ ցանգոտից կամ online-ը ծեր հարմարավետ ցանգոտին եւ անպայման ընթերաժ գնալ այլ մարդկանց հետ շփվելու եւ բնականա բնական է հարգել ձեր սեփական կարիքները, երբ այնպահի, երբ որ այդ շփումները ճապիճ շատ են ձեզ համար, դուք կարող եք այսպես ստոպ դալ եւ վերականգնել ձեր բալանսը, բայց հավատացեք, որ այդ շփումները եւս կարող են Ա, ավելի լարժեք դարձնել ձեր կյանքը, միանուշanak։ Ա կարեւոր մի բան եմ ուզում ասել, որ շատ ինտրովերտներ եւ, և էկստրովերտներ իրար հետ շփվելիս կարող են որոշակի խոչընդոտներ ունենալ իրենց հարաբերություններում։ Ահա թե ինչու անձնական կյանքում պետք է միանշանակ թե ինտրովերտները թե էկստրովերտները հասկանան, թե ինչպիսի մարդկանցով են շփճապատում իրենց կյանքը, որտիսի նրանցից յուրաքանչյուրը իրեն մեղավոր կամ իրեն իրեն չհարգված չզգա այդ հարաբերություններում։ Օրինակ Արsakույն օինակ կարող եմ ասել։ Ենթադրենք էկստրավերտը ցանկանում է էկստրավերտը եւ ինտրովերտը իրար հետ հարաբերության մեջ են եւ էկստրավերտը ցանկանում է օրվա հավարտին ինչ որ միտեղ գնալ, միջտեղ ինտրովերտը նախընտրում է մնալ տանը եւ ու՞թ է ֆիլմ դիտել կամ գիրք կարդալ։ Նման մոտեցումների տարբերությունը հաճախ կարող է է կոնֆլիկտներ առաջացնել այդ հարաբերությունում, ինչի արդյունքում հարաբերությունը կարող է շապնակի ընդհացքում շատ դառնանալ ու երկուսի համար էլ լինել ոչ կառուցողական երկու կողմերի։ Ահա թե ինչու ուղերներ, եթե դուք հասկանում եք ձեր սեփական կարիքները, ապա պետք է ձեր շրջապատի մարդկանց ընտրեք այնպես, ովքեր գնահատեն ձեր կարիքները եւ կընթունեն այդ կարիքները եւ չեն պարտադրի սեփական կարիքները դեс վրա։ Դա շատ-շատ կարեւոր տարբերակում է։ Եվ որเปս ամփոփում ենք այներ, նշում որ թե ինտրովերտները, թե էքստրավերտները ունեն հրաշալի վորակներ, որոնք նրանք պետք է, որոնց վրա պետք է հնվել, եւ նույն ժամանակ էքստրավերտը կարող է սովորել ինտրովերտից, ինչպես ասացին ախորթող արմանը եւ ինտրովերտը կարող է սովորել էկստրովերտից, ինչպես ասացի այս թողարկմանը եւ դրանով նրանցից յուրաքանչյուրը կարող է ել ավելի զարգանալ աճել որպես անհատ, ել ավելի լիարժեք հնով ապրել եւ զգալ այդ երկու, այսպես ասած, ծայրահեղությունների ոսկե միջինը եւ գտնել այդ ոսկե միջինը իր կյանքում եւ իմ կարծիքով ես իմ օինակով ել կարող եմ ասել լինելով ավելի ինտրովերտ մարդ ես միանշանակ էքստրոբերտների այդ դրական որակները եւս փոխառել եմ եւ դրանով կարծում եմ իսկապես շատ ավելի leçon եւ liarzhke դարձել իմ կյանքը եւ կարծում եմ նույնը կարող է անել մեզ այն ճրակնյունը տես դե ընկերներ հույս ունեմ այսօրվա թողարկումը ու հետաքրքիր էր ձեզ համար եթե ունեք մեկնաբանություններ այն մասին թե ինչպիսին է ձեր կյանքը որպես ինտրովերտ կամ եթե ունեք ինտրովերտ ընկերներ հետաքրքիր կլինի ինչպե՞ս եք շփվում նրանց հետ եւ ինչպե՞ս եք երբեմն հարաբերվում նրանց հետ եթե իհարկե տարբեր հակվածություններ ունեք նրանցից իսկ վերջում մտքերով ողնաբանություններում շնորհակալ եմ ուղղել այսենทีวีին հետևելու համար ձգտեք կատալյցիան եւ հիշեք որ աշխարը հենց ձեր քարիքն ունի կհանդիպենք